Իք փորձում փոխանցել եւ ինչպես արձագանքեցին։ Փոխանցեցինք մեր պահանջները, որը ներկայացրել էր գեներալ մայոր Արշակ Կարապետյանը տրիբունալի հետ կապված։ Սկզբից փորձեցին չընդունեն, պարտադրեցի, որպես իրանք մուտք անեն, իսկ երկրորդ օրինակը տան մեզ, որ այդ փաստաթուղթը իրանք մուտք են արել։ Դա եղավ մի քիչ, որ չէ ու հա ու չէ ասելով, բայց պարտադրեցինք, իրանք արեցին, մի օրինակը մեզ տվեցին, որ իրանք այդ փաստաթուղթը ընդունել են։ Իսկ տրիբունալը ինչ որոշում է կայացրել եւ որոշման հետ կապված ինչպես եք հետամուտ լինելու, որի կատարածվի։ Սահմանազատման հետ իրանք որ հակասահմանադրական խախտումներ են կատարել, սահմանադրության այդ կետերը, որոնք իրենք ըստ իրենց որոշել են, որ պետքա փոփոխեն, որ իրավունք չկա, որ Արցախի անվտանգությունը դա Հայաստանն է։ Իրանք այդ կետերն են ուզում հանեն, որը մենք հետամուտ ենք լինելու միջև վերջ մեր ներկայացված տրիբունալով։